Ես կարծում եմ, որ էլի հարցեր կլինեն, որ ինչի ենք 98-ից սկսում, պետք է ավելի ետ գնանք եւ կհասնենք այդպես 91 թիվ, օրինակ 98-ի։ Մենակ պարավակալում Պարոն Հարիկյանին ծեծել եւ նրա թիմին եւ նրա նախագահի տեղն էր։ Այդ մասով իրական գործի հարցերը կարելի է թե չկա, պետք է մենք չենք։ Իսկ ես կարծում եմ, որ պետք է առաջնային, ես կարծում եմ, որ պետք է հիմա մտածել երկինքի ինչպես տեղից առաջ շարժել եւ այդ նախկին գործերը պետք է փոխել իր ապաներս բանը։ Եվ նախկին գործերի թեմաները չպիտի քաղաքական ամբողջական դիսկուսիա։ Այո, հիմա ամբողջական քաղաքական նախկին ինչ-որ գործերի մասին կամ նամակների նամակ Ռոբերտ Քոչարյանի ամբողջ նամակում հողում է արված Վազգեն Սարգսյանին։ Եվ երեք պարոն Սարգսյանը մեր գործընկերի մենք Արամ Սարգսյանը հայ ազգից է դրել դրա մասին։ Բացում շատ կարևոր է լսել Արամ Սարգսյանը։ Այսինքն սրանը նաև շահարկվում է, հա, երբ անդրադարձ է կատարվում անցյալի նաև Վազգեն Սարգսյանի անունը։ Ոչ թե շահարկվում է, ես օրեք չեմ համարում հողում անել զովազ մարդու։ Եթե որ հնարավոր չէ լսել զովազ մարդու բարձր։ Գոնե այս մասը